վողջույն սիրելիներս, ուզում եմ շնորհավորել բոլորի սկառնանը մուտի կապակցությամբ և ցանկանում, որ այս գարունը խաղաղություն բերի, խաղաղություն մեր հոգիներին և խաղաղություն ամբողջ աշխարհին։ Մինչ մեր աշխատանքի սկսելը, ուզում եմ հիշեցնել, որ անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին և սեղմեք ձանկակը։ Այսօր ես պատրաստելու եմ պահքի համար նախատեսված մի կերակուր պոչով պապուր։ Հիմա հարց կառաջանա, թե ինչու պոչով, ես ասեմ, ինչպես ենք պատրաստելու այս ճաշը և ինչ-որն է պոչը։ Մեզ պետք է մեկ բաժակ լոբի, իսկ պոչի համար պիտի պատրաստենք խմոր, այսինքն խմորը պիտի պատրաստենք, կտրատենք և դառնա այս ճաշի պոչը։ Բայց եթե մարդիկ կան, որ շտապում են կամ ժամանակի առումով չեն կարողանում պոչը պատրաստել, խմորը կարող են օգտվել սովորական մակարոնեղենից և կստացվի համարյա թե նույն ճաշը, բայց իհարկե խմորով ավելի համեղ է և հետաքրքիր։ Ես ուզում եմ մի փոքր անդրադարձ կատարել բաժակ հասկացողության վրա։ Ինչ է նշանակում մեկ բաժակ։ Բաժակը սա նշանակում է չափի բաժակ։ Եթե մեկ բաժակ ենք վերցնում, իմ հասակակիցները երևի կհիշեն, որ գոյություն ուներ այսպիսի մի արտահայտություն, չափի բաժակ, և դա 200 գրամ հեղուկ պարունակող բաժակն էր, բայց այս 200 գրամ հեղուկ պարունակող բաժակը կարող է տանել 170-160 գրամ ալյուր, 150 գրամ օսլա, 250 գրամ շաքարավազ, այնպես որ բաժակ ասվածը սա կշիռը չի, սա տարողունակությունն է, այսինքն քանի միլիգրամ է։ Հիմա 200 միլիգրամ անոց բաժակի մեջ ես լցրել եմ լոբի, այսինքն իմ չափի բաժակը ունի 200 միլիգրամ տարողունակություն, մեկ բաժակ լոբի, դնում ենք եփելու, ճիշտ ասած, ես արդեն լոբին թրջել եմ, մնացել է մի քանի ժամ և դրել եմ եփելու, որպեսզի մեր աշխատանքները արագ կատարվեն։ Հիմա մինչ լոբին կեփվի, ես ուզում եմ ցույց տալ, ինչպես ենք պատրաստելու պոչը։ Վերցնում ենք ոչ շատ մեծ տարա, իմ չափի բաժակով ես վերցնում եմ կես բաժակ ջուր, գդալի ծայրով, թեյի գդալի ծայրով, մի փոքր աղ, եթե պահքի շրջանում չեք պատրաստելու, կարող եք նաև ավելացնել մեկ ծու շատ համեղ խմոր է ստացվում, բայց քանի որ մենք այս ընթացքում ավելի շատ հետաքրքրվում ենք պահքի կերակուրներով, նշանակում է պիտի պատրաստենք պահքի համար նախատեսված բաղադրատոմսով։ Ավելացնում ենք ալյուր, որպեսզի կարողանանք հետո գրտնակել։ Ստացվեց այսպիսի մի փոքրիկ գունդ, բայց այսքանը բավական է, որպեսզի մեր ճաշը թանձր վիճակում հայտնվի։ Մինչ խմորը կհանգստանա, մենք պատրաստենք սոխարեծի համար սոխը, սովորական հլուխ սոխը, կարող եք նաև կանաչ սոխ վերցնել։ Այսքանը բավական է։
պատրաստելու ենք ցիթայուղով, բուսական յուղով, ինչ բուսական յուղ որ կնախընտրեք։ Լցնում ենք թավայի մեջ։ Ոչ պահքի օրերին ենք պատրաստում ենք բուսայուղը, որովհետև այս ճաշատեսակը, այս ապուրը համեղ է բուսայուղով։ Յուղը ծանրացնում է, կարակը փոխում է լոբիի համը, դրա համար ես գերադասում եմ պատրաստել բուսական յուղով։ Մի քիչ տաքանա, հետո կավելացնենք սոխը։ Երբ որ սոխը դառնա թափանցիկ, ուրեմն սոխարեցը պատրաստ է, շատ պետք չի կարմրացնել և ոչ էլ հում թողնել։ Համարյա պատրաստ է։ Այս ընթացքում, որպեսզի մենք ժամանակ չկորցնենք, կարող ենք կտրատել համեմը։ Ճաշի համար անպայման մեզ համեմ է պետք։ Սոխարեցին ավելացնում ենք մեկ ճաշի գդալ կարմիր պղպեղ, ես արդեն անջատել եմ կազոջախը, որով հետև պետք չի որ վառվի, թավայի տաքությունը բավական է, որ ինքը հանգստանը։ Մի փոքր էր սև պղպեղ ենք ավելացնում, մի փոքր։ Սոխարեցը պատրաստ է, թողնում ենք մի կողմ։ Հիմա մինչև լոբին վերջնականապես կեփվի, իսկ խմորը կհանգստանա, մենք նախապատրաստենք սխտորը և ընկույզը, որը պիտի ավելացնենք ճաշին ուտելուց անմիջապես առաջ, ըստ ճաշակի։ Սխտորը կարող եք քերիչով անցկացնել, կարող եք ճզմել, կարող եք նաև կտրատել մանր կտորների վերածել։ Հիշեցնում կարող եք նաև քերիչով անցկացնել կամ մկրտնակով տրորել, բայց գերադասում եմ կտրատել է։ Հիմա նախապատրաստում ենք արդեն խմորը։ Հապկելը արդեն հեշտ կարող է ենթարկվել։ Ստացանք 2-ից 3 միլիմետր հաստության խմոր, տեսեք, փափուկ, չկպչող, հիմա կտրատում ենք ըստ ցանկության, կարող եք խոշոր կտորներ անել, կարող եք մանր կտորներ անել, ինչպես արդեն ձեզ հարմար է, հիմա սկսում ենք կտրատել։
Ահա եւ մի խմորը պատրաստ է։ Հիմա ճաշը տեղափոխում ենք, լոբին տեղափոխում ենք ազգում։ Ստացվեց այսպիսի գեղեցիկ խմորի կտորներ։ Խմորիկները չեն կպչում իրար, տեսնում եք, շատ գեղեցիկ, հատիկ-հատիկ, թողնում ենք երա, երևի 10 րոպեն բավական կլինի, որ խմորիկները արդեն եփվեն, հետո կավելացնենք արդեն մնացած բաղադրիչ։ Ոչերը շատ լավ եփվել են, լովին նույնպես, հոտը դուք չեք զգում, բայց ես զգում եմ շատ կերող է, հիմա լցնում եմ, որպեսզի ափսեի մեջ ավելի լավ տեսնեք, ինչ տեսք ունի այս ապուրը։ Ըստ ճաշակի ավելացնում ենք մի փոքր սխտոր և ընկույզը։ Մնացածը արդեն կարող ենք ավելացնել կամ պակասեցնել ըստ ձեր համային զգացումների։ Այսքանը ոչով ապուրի մասին մեր թողարկումը։ Այսքանով ավարտեցինք մեր ոչով ապուրի պատրաստումը։ Հուսով եմ ձեզ դուր կգա, նորից եմ հիշեցնում, եթե ժամանակ չունեք խմոր պատրաստելու կամ չեք սիրում խմորի հետ խաղալ, կարող եք վերցնել պատրաստի մակարոնեղեն, ինչ չափսի կուզենաք, ինչպես կցանկանաք, դա արդեն կախված է ձեր քմահաճույքից և պատրաստել այս համեղ ճաշատեսակը։ Եվ հիշեցնեմ նորից, եթե պահքի օրերին չեք պատրաստում, խմորի մեջ անպայման մի ձու ավելացրեք, խմորը ավելի համեղ կստացվի։ Այսքան այսօրվա համար, կսպասեմ սիրով ձեր արձագանքներին, եթե հարցեր կունենաք կամ ավելացումներ, եթե որևէ բան կուզենաք գրել կամ հեռախոսազանգի միջոցով թողնել, խնդրեմ կարող եք անել, ես պատրաստ եմ պատասխանելու ձեր հարցերին, կիսվել ձեզ հետ, ինչպես նաև իմ բաղադրատոմսերով ձեզ ուրախացնել։ Չմոռանաք բաժանորդագրվել, նորից եմ հիշեցնում, և սեղմել զանգակին։ Այսքանը, սիրով սպասում եմ ձեր արձագանքներին, մինչ նոր։